Հերը դուր արա։ Կլինի ավելի չափավոր խոսեք։ Ինչ ա պատահել։ Դու քեզ չափավորի, քանի պատուհանից դուրս չես տրվել։ Հերը դուր ասում եմ։ Գիտեք, ես ձեզանից չեմ վախենում։ Եթե հերդ վախենում ա, ուրեմն դու ես վախենում, պարզապես չգիտես։ Իսկ դա ավելի վտանգավոր է։ Հերը դուր ա։ Չեմ հասկանում, ինչ ա եղել, ինչ ա ձեզ պետք հորիցս։ Հորդ որ տեսնես, ասա Իրան եմ փնտրում, որ գտա։ Նախքան որևէ քայլ ձեռնարկել է, հիշեք, որ հերս անտեր մարդ չի։ Ինձ համար ամեն մարդ մարդ չի։ Ամեն տեսակ մանրուկ ես մարդ չեմ համարում։ Հորդ կասես, ինքը քեզ կբացատրի, թե դա ինչ է նշանակում։